Պարոն Խաչմանյան, ուրեմն Ալաշկերտը առաջին անգամ զբաղեցնում է առաջին տեղը առաջնությունում, արդյոք դուք մրցաշրջանից առաջ սպասում եք նման առաջընթացը թիմին? Գիտեք, ուրեմն Ալաշկերտը առաջին անգամ, բնականաբար առաջին անգամը, որովհետև ընդամենը 3-4 տարվա կարծեմ պատմություն ունի, ու մենք գիտենք, որ տեղերում արա եղել։ Առաջի անգամ առաջի տեղում են, կարծում եմ, որ ինչ-որտեղ տրամաբանական է։ Ինչի համար, որովհետև հիմա հարցնում եք, դուք սպասում էիք, միգուցե չենք սպասել, միգուցե սպասել ենք, որ կարող է եւ առաջի տեղում լինենք, բայց մենք ռեալ հասկացել ենք ու պատկերացրել ենք, որ մեր թիմը բավականին մեծ ներուժ ունի ու կարող է ցանկացած խնդիր լուծել։ Դրա համար էլ մենք այսօր բավականին հաջող ենք ու առաջ տեղում ենք։ Ձեր կարծիքով ինչի հաշվին Ալաշկերտը գերազանցում իր մրցակիցների մասին։ Ես մի քանի անգամ պատասխանել եմ այդ հարցերին, ուրեմն ասեմ ձեզ, որ առաջերտին մենք բավականին լավ կազմակերպված ենք, ու ոչ թե կազմակերպված ենք միայն խաղադաշտում, կազմակերպված ենք նաև դաշտից դուրս, ուրեմն բավականին կայուն ենք խաղում, այսինքն մեզ մոտ տատանումներ չկան, ու կարծում եմ ամենակարևորը, որ իրոք պրոֆեսիոնալ մոտեցում ա գնում բոլորի կողմից, ղեկավարից սկսված մինչև մեր վերջի երիտասարդ ֆուտբոլիստը։ Դրա համար կարծում եմ, որ նորից եմ կրկնում, որ մենք ինչ-որտեղ արժանի ենք այսօրվա այս մեր հաջողություններին։ Ձեր կարծիքով թիմի գլխավոր խաղակատարը ցանկացած խաղ թիմը դուրս է գալիս մեկ խնդիր ունի, որպեսզի հաղթանակ կորզի այդ խաղում եւ 3 միավոր վաստակի։ Սա մեկ օրվա աշխատանք չի, սա բավականին ծանր աշխատանք է, ու կարծում եմ մենք այսօր հասել ենք բավականին արդյունքների, ու ամենակարևորը, որ թիմում հաղթողի հոգեբանությունն է ձևավորվել, որը որ թարապես բացակայում էր ժամանակներին։ Կայունությունն է հարկավոր, ու գիտեք, պետք է կարողանանք այս ժամանակահատվածում ոչ թե միայն մտածել պահպանելու մասին, մենք պետք է մտածել նաև բոլոր առումներով բարելավման մասին։ Միայն այդ ժամանակ կարող ենք պահպանել եւ ինչ-որտեղ նորից առաջընթաց գրանցել։ Առաջիկա ձմռանը ուժեղացման կարիք ունի թիմը։ Մենք արդեն ունենք, մենք բավականին լավ թիմ ունենք, բավականին լավ ֆուտբոլիստներով, բայց միևնույն է, ցանկացած թիմ ինչ էլ ուզում է հասնի, ինչ ֆուտբոլիստներ էլ ունենա, ես կարծում եմ, որ ինչ որտեղ միգուցե նաև փոքր համալրումների կարիք ունենում է։ Դա խոսում է նաև առանձին դիրքերը ուժեղացնելու մասին, դիրք ուժեղացնելու մասին, խոսում է նաև թարմ լիցքեր հաղորդելու մասին թիմին։ Մենք ունենք ֆուտբոլիստներ, 3-4 ֆուտբոլիստ, որ կմիանան մեզ, նոր ֆուտբոլիստներ։ Արդյունավետությունը գոհացնում է, բայց մենք ուզում ենք էլ ավելի առավելագույնի հասնենք, այսինքն ստատիստիկան էլ է խոսում դրա մասին, որ մենք բավականին արդյունավետ ենք, բայց եթե մենք կարող ենք էլ ավելի բարելավել, ինչու՞ դա չանենք։ Ընդհանրապես ոնց է գտնում, որ ասենք հարձակման գիծը գոլերի առյուծի բաժինը ինքն է խփել։ Այդպիսի բան մեկ էլ նկատվում է Բարսելոնայում։ Կարծում եմ շատ նորմալ է, շատ տրամաբանական է, քանզի բնական է, որ հարձակման գիծը պետք է գոլեր խփի առաջին հերթին ֆուտբոլում, ինչը որ մեր մոտ այսօր կա, ու ես կարծում եմ շատ լավ է, ես շատ գոհ եմ դրանում, բայց մենք ունենք նորից ֆուտբոլիստներ, որ դարձել են գոլերի հեղինակ, ու դա չի նշանակում, որ հարձակման գծի ֆուտբոլիստները առյուծի բաժին գոլերը խփելիս դա միայն իրենց շնորհքն է, այո, դա իրենց շնորհքն էլ է, բայց սա ամբողջ թիմի, թիմային աշխատանք է։ Կարելի է համարել, որ չեմպիոնության պայքարում հենց Փյունիկի համարում ձեր առաջին մրցակիցը։ Ես կարծում եմ դեռ վաղ է խոսել չեմպիոնության համար, քանզի դեռ բավականին 13 տուր կա, 13 տուրում, 3 տուրում է շատ բան փոխվում, ուր մնաց 13 տուրում բավականին շատ բաներ կարող է փոխվել,
Չեմպիոնության համար ինչ եմ ասում վաղը խոսել, որովհետև կան նորից մի քանի թիմ, որ թե մակարդակով, թե ֆուտբոլիստների ընտրության մեջ գրեթե նույն մակարդակի վրա են ինչ-որ բոլոր թիմերը։ Ընդհանրապես ոնց է վերաբերում մեր ակումբները, արդեն հայտարարել են, որ Թուրքիան չի ուզում հավաքվել։ Գիտեք, ես գիտեմ, որ հայտարարել են, բայց հայտարելը մի բան է, ռեալ մտածելը մի բան է։ Հիմա կարող է մի ակումբ կա, որ իր համար նորմալ է դա, բայց կան ակումբներ, որոնց համար կարծում եմ չեն կարող մարդիկ, որովհետև այսօր մեր ակումբները խնդիրներ ունեն։ Խնդիրներ ունեն ինչ առումով։ Անհատներն են ղեկավարում, անհատներն են հովանավորում։ Հիմա եթե անհատը, օրինակ ասենք, ես գիտեմ, որ մեր հովանավորը պարոն Բագրատ Նավյանը, ինքը ինչ-որ բիզնես կապված կա Թուրքիայի հետ, և բավականին մատչելի ինչ-որ բաներով մենք կարողանում ենք այնտեղ ուսումնամարզական հավաք կազմակերպել։ Ասեմ, որ ճիշտ է, ես չգիտեմ, բայց մենք փորձել ենք կապնվել ուրիշ երկրների հետ, այնտեղ մի 10 անգամ ավել ինչ-որ բաներ են պահանջում։ Դե մենք չունենք այդպիսի հնարավորություններ, ես ասում եմ, նորից ինձ որոշելիքը չի, բայց ես միշտ տրամաբանական եմ, տրամաբանում եմ և ճիշտ եմ ասում, իմ որոշելիքը չի դա, ոնց կորոշեն, բայց կարծում եմ, որ մարդը այսօր միգուցե ի վիճակի չի այնտեղ կազմակերպելու այդ ամեն ինչը։ Եթե Հայաստանում այսօր լավ պայմաններ լիներ, արև լիներ, մենք ունենայինք մարզաբազա, ինձ ոչ մի բան էլ պետք չէր լինի, դուրս գնալ կամ ինչ-որ հավաք կազմակերպել, բայց մենք ցավոք սրտի չունենք այդ հնարավորությունները։ Իսկ մնացած հարցերում արդեն ղեկավարությունը ոնց կկազմակերպի, դա իմ խնդիրը չի։ Իմ խնդիրը, որ ես կարողանամ նորմալ թիմին պատրաստել։ Եվ մեկ հարց է, վերջնական կապված լավագույն մարզչի հետ։ Առաջ տեղի թիմը, բայց մարզիչը զբաղեցնում է երկրորդ հորիզոնականը։ Ինչպես է դա։ Կարճ պատասխանեմ, հարգելի Գագիկ, ինչ մեզ չի սպանում, ավելի ուժեղ է դարձնում։